Ես շրջել եմ շուրջ 3 օր Սյունիքի մարզում, եղել եմ Մեղրից, այսինքն Ագարակ, Մեղրի, Կարճևան, այդտեղից Կապանում, Գորիսում, եւ ընդհանուր տրամադրությունները հանրային իհարկե խուճապային չէին, դա միանշանակ ես պետք է պնդեմ, բայց այնուամենայնիվ անհանգստություն կար, հատկապես կապված վերջին իրադարձությունների հետ, դրանք էին եւ երաշխում տեղի ունեցած հրադգությունները եւ քաղաքապետերի կալանավորումները եւ նաեւ Զանգեզուրի Բղինձամորի դնային գործարանի կանգնեցումը, այսինքն գործարանը կանգնած է, այդտեղի աշխատավորները զրկված են աշխատելու իրավունքից եւ կար մտավախություն, որ նաեւ Ագարակի կոմբինատը կարող է նաեւ նման ճակատագիր ունենա, փակվի, այսինքն հասկանում եմ, որ հատուկ քաղաքականություն է տեղի ունենում վարկում, որովհետև սյունեցիները բավականին ամուր կպած են իրենց հողին, իրենց տներին, մտադրություն չունեն գաղթելու, եւ անշարժ գույքի գները ընդհանուր առմամբ, եթե Երևանում նույնիսկ այլ մարզերում ընկել են, ապա Սյունիքում անշարժ գույքի գները պահպանվել են նույն մակարդակի վրա, սա խոսում է այն մասին, որ սյունեցիները մտադրություն չունեն թողնելու իրենց հայրենիքը, հետևաբար պետք է ինչ անել, խթանել գործազրկությունը եւ սա է տեղի ունենում։ Բացի գործազրկության խթանումից, նաեւ այս կալանավորումները նրանք հասկանում էին, որ ինչ որ մի process-ի տիրույթում է գտնվում եւ ինչ որ մի process-ի մասն է, որը անհրաժեշտ է այսօրվա գործող իշխանությանը, որովհետեւ այդ կալանավորումների 2 ամիսը ցուցիչ է ինչ որ մի իրադարձությունների։ Այս առումով իհարկե կային մտահոգություններ, բայց միևնույն ժամանակ կա ընդհանուր տրամադրություն, որ մենք պետք է ոտքի կանգնենք եւ ոչ միայն ոտքի կանգնենք Սյունիքի համար, այլ պետք է ոտքի կանգնենք, ազատագրենք Երևանը, որովհետեւ Երևանը այսօր գտնվում է թշնամու ձեռքում։ Այսպիսին էր հիմնական տրամադրությունները։ Բայց ինչպես հայտնի է, այս իշխանությունը գլուխ իշխանության ներկայացուցիչները գլուխ են գովում, թե իրենք տեսած ինչպես հաղթեցին Սյունիքում, բայց ըստ էության սյունեցիներից ուրիշ ազդակներ են գալիս, սա ինչ է իրենց ներկայացուցիչը։ Գիտեք, ես գետ մեկ մարդ չհանդիպեցի, որ ասել, որ կողմնակիցն է այս գործող իշխանությունների եւ նա մասնակցել է ընտրություններին եւ իր ձայնը տվել է այս գործող իշխանությանը։ Ես այդպիսի մեկ անձնավորություն այնտեղ չեմ հանդիպել եւ իրենց համար էլ էր հանելու, իհարկե ենք հասկանում են, որ որտեղ որ քվեարկել է զինվորական, քվեարկել են զինվորականները, ապա այդտեղ տեղի են ունեցել կեղծարարություններ, բայց հիմնականում նրանց համար էլ էր անակնկալ, թե ինչպես են այդ թվերը գրանցվել, բայց միևնույն ժամանակ նրանք հասկանում էին, որ այդ թվերը իրական չեն, այլ ընդհակառակը կեղծարարության հետևանք են, դա նրանք իրենց մեջ ունեին նման համոզմունք։ Եվ հետևաբար կարող ենք ասել, որ այն ինչ որ այդ թղթերի մեջ գրվել է, ինչպես այդ նոյեմբերի 9-ի խայտառակ թուղթը, ես փաստաթուղթ դա չեմ կոչում, որովհետև փաստաթղթի համար պետք են հատուկ օրենքով սահմանված նորմեր, որ այդ նորմերը այդտեղ պահպանված չեն, որովհետև այդ թղթի տակ իրավունք չուներ ստորագրություն դրվել Հայաստանի Հանրապետության անունից, Արցախի Հանրապետության ինքնիշխան տարածքի վերաբերյալ որևիցե մեկը իրավասու չէր նման թուղթ ստորագրել, հետևաբար դա թուղթ է։ Եվ նույնն էլ սա, այսինքն այս փուլի արդյունքները, որը թղթով վավերացվեցին, դրանք մեր համար, նաև սյունեցիների համար օրինական չեն։ Տիկին Կոստանջան, իսկ դուք ինչպես եք նահատում այն գործողությունները, որոնք իրականացվում են Սյունիքի համայնքապետերի նկատմամբ, սա ինչ է իրենց ներկայացնում և նպատակը որն է։ Իմ կարծիքով ունի հատուկ նպատակ, որովհետև Սյունիքում կա հստակ դիմադրություն
եւ կա առաջնորդություն այդ դիմադրության։ Այսինքն առաջնորդներն էին նաեւ այդ քաղաքապետերը, հետեւաբար այդ քաղաքապետերին պետք էր մեկուսացնել, որպեսզի այն ծրագիրը, որի իրականացնումը ստանձնել են այս գործող իշխանությունները, այդ ծրագիրը իրեն կարողանան իրականացնել։ Դա է, բայց դա չի նշանակում, որ Սյունիքը չի ունենալու նոր առաջնորդություն, նաև ժամանակավոր այն անձին, ովքեր որ այս պահին կարող են գտնվել կալանքի տակ, նրանց նաև փոխարինողներ կլինեն, այնպես չէ, որ չի լինի, որովհետև Սյունիքը առաջի անգամ չէ այսպիսի փորձության միջով անցնում, և Սյունիքը մեր հայրենիքի կարևորագույն հատվածներից է, և բացի այն, որ մեր համար է կարևորագույն հատված, նաև աշխարհաքաղաքական նշանակություն ունեցող դիրք ունի, և նաև աշխարհաքաղաքական նշանակության պրոցեսների մեջ է, հետևաբար այն ինչ որ ծրագրված է, դա ես համոզված եմ, չի կարող տեղի ունենալ։